Սիրելի աշակերտներ, դարձյալ իմ և ծոլերի հետ եք, կուզեմ հիշեցնեմ, որ առաջիկա շաբաթներում մենք միասնավար կսերտենք, վերակը հիշենք մեր հայ երկահաններին, Խաչատուր Ավետիսյանին, Էդգար Հովանիսյանին, Արեգ Լուսինյանին, Ռոբերտ Ամիրխանյանին, Տիգրան Մանսուրյանին եւ այլն եւ այլն, որ շատ դասարանում որոշ պահերում այս երկահանների աս մեծ կոմպոզիտորների երկերը մենք լսել ենք, վերլուծել ենք եւ ուզեցել ենք, որ ավելի ընկալենք եւ հասկանանք, որ այս յուրաքանչյուր երկանը ինչու է գրած երկերը եւ ավելի երկը դարձնենք հաճելի մեզ համար, որ բառերը իմանանք եւ իմանանք երկը ինչպես է մելոդիները, երկերը ինչպես է գրվել։ Եվ ձեզի խորհուրդ կտամ, որ անշուշտ ձեր ծնողների կամ գոկատարների հրամանով կարողանաք Apple-ի վրա կամ Android-ի վրա մեկ այդ app-ը կարող կուզեմ download անել, կոչվում է Armenian Music։ Ուրեմն as Armenian Music-ը այդ գեղեցիկ app-երից մեկը նա, որ սա է մի Armenian Music, այս ուղղությա, եւ կարողանաք այս app-ի վրաով գնալ եւ մենյուների վրա, որ իջնեք, կարող եք տարբեր ժանրաների եւ տարբեր ժողովրդական գործիքների, օրինակ instrument-ները, գործիքները պարկապզու, բլուլ, ուրեմն դոհոլ, դուդու, կանոն, պակու, սանտուր, տար, զուրնա եւ այլ մեր ժողովրդական գործիքները, որ սովորել են տարվա ընթացքին, այդ երկերը տարբեր երկաների միջոցով երկեք, լսեք ժողովրդական երկերը, ազգագրական երկերը, աշուղական երկերը, մեր տոհմիկ, մեր գեղեցիկ այդ երկարվեստի այդ գանձը, որ մենք ունենք, ձեր ազատ ժամերին գնաք, փոխարեն նստեք խաղ խաղա, գնաք եւ այս app-ի վրա, Armenian Music-ի վրա, սրանք սերտեք, լսեք, որը հավանաբար ես ձեզ հետո հարցերներ պիտի հարցնեմ համացանցով, որ զգամ ինչ է ձեր տպավորությունը, ինչպես է ձեր զգացումը յուրաքանչյուր երգի, յուրաքանչյուր կատարման վրա։ Ծորե ջան, ուրեմն մենք անցնենք մեր երկրորդ երգին, համաձայն ես, ի՞նչ են որոշել մեր երկրորդ երգը։ Արփա Սևան. Արփա Սևան անգեղեցիկ երգերից է, որ այս վեցի ամիսներում ենք մենք միասին սովորել, և ուրեմն նույն ժամանակ ծոլերը մասնավոր դասերի ընթացքին էլ շատ լավ սա կատարում, և հույսով եմ, որ այսօր ծոլերը լավ են կատարելու, չէ՞։ Այո, լավ են կատարում։ Ծոլերը ինքը 8-րդ դասարան, հա՞, չէ՞։ 7-րդ, գնում ես, իսկ ամեն անգամ սխալվում եմ, 7-րդ դասարան ես, Շամիլյան ազգային վարժարան, որը մեր քույր վարժարանն է, վարժարանն է Արիգիրա Գոսմինասյանի եւ Մեսրոկյան ազգային վարժարանի, եւ այդ ուղղությամբ եւ Ֆերահյանի եւ Կաբայան եւ Փիլավջան եւ իմ ողորմների անունները չեմ տվել, հույսով եմ, որ չհեռախոսեն, թե չանեն, որ բանալի չես տվել իր անունները, բայց ինքը շատ է սիրում երկելը, երկարվեստը, եւ ես հպարտ եմ իր անունենալով իբրև իմ աշակերտուհի եւ իմ ընկերն այս ժամանակ։ Գնաց Sevan, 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 Sev
Ճաշին Սևան, քո գիրք մեզ փոխում Արպան։ Սեվան, քո գիրքն է շտապում Արկան։